Լևոն Բլբուլյանի ստեղծագործության կարևոր մասն են կազմում նաև իր ծննդավայր գավառի հանրահայտ գավառի կատակները։ Երևի շատերը գիտեն այդ մասին մանրամասներ։ Նա տարիներ շարունակ հավաքել, խնամքով մշակել ու տող առ տող պահպանել է ուտող խմող քյավառցիների մասին համով հոտով պատմությունները և հրատարակել երեք ուրախ գրքույկներով ու մեծադիր մի հատորով։ Գրքերից մեկի առաջաբանում Բլբուլյանի ավակ գրչեղպայր Արամայի Սահակյանը գլխավոր ոզնուն հատուկ ոճով գրել է. Այս տեսակի համով ուրախ գիրք պետք է վաճառել դեղատներում և օղու խանութներում, մտցնել ռեստորանների և վետերոկների մենյուների մեջ։ Ապա եզրափակել, զուր չէ, որ Լևոնը նաև ոզնի երգիծաթերթի կրկնակի դափն է գիր է։ Ես խնդրում եմ ջերմ ծափահարություններով դիմավորում ենք սիրված դերասան և հումորիստ Աշոտ Եդիգարյանին։ Շնորհակալ եմ սիրելի բարեկամներ, ողջույն Լևոն ջան, ծափահարենք Լևոնին։ Ուրեմն մենք հումորով զբաղվող դերասանները ավելի հաճախ հանդրադառնում ենք մեր հարգելի Լևոնի արաղապատումներին, քան իր հրաշալի բանաստեղծություններին։ Հուսով եմ եղբայր չես նեղանա մեզնից, քանի որ քո օգնությամբ մենք ուրախացնում ենք մեր հանդիսատեսին և պարգևում անմոռանալի լոպեներ։ Կարծում եմ այս բանաստեղծությունը ձեզ բոլորից շատ դուր կգա և հատկապես տղա մարդկանց։ Ընթերցեմ այդ բանաստեղծությունը մեր հարգարժան Լևոն Բլբուլյանի ստեղծագործությունը։ Մի վարկյան կներեք։ Մենք էլ ծերացանք, տենց է կյանքը։ Մի խոսքով գովք արաղին, փառք ես հավետ անմահ արաղ, միշտ անպակաս մեր սեղանից, քեֆերի մեջ դու երկու տաղ, դարդերի մեջ դեղ ու փրկիչ, դու ես հրաշ գյուտն աշխարի, զորավոր ու վտանգավոր, բայց թե առանց քո բուրմունքի ելում է պետք անկանցավոր, լավներ չէ իրոք, իրոք լավներ, իրոք քյավառի պատվավոր քաղաքացուն, ոզնի ամսագրի կրկնակի դափնեկրին վայել տողեր էին։ Այ օրինակ, երբ մենք փոքր էինք, մեզ մեծանում էինք մենք Լենին պապիկի բանաստեղծություններով, իսկ հիմա մեր քյավառի փոքրիկները մեծանում են Լևոն պապիկի բանաստեղծություններով։ Մի հրաշալի գործ էլ ունի իմ սիրելի ընկերը, դրա վրա ուզում եմ հրավիրել մեր երգահանների ուշադրությունը, որտեղ այդ գործը կարող է դառնալ քյավառի հիմնը։ Իր տողերով քյավառեցիներին ճիշտ չհասկացող մարդկանց մեր սիրելի Բլբուլյանը հիշեցնում է, որ քյավառեցին խմող չի, քյավառեցին ուտող խմողա։ Եվ արաղը, որը դարձել է քյավառի խորհրդանիշ, ոչ թե հարբելու համար է, այլ հյուրասիրության, զվարճանքի, ուրախության համար է, ուրախության միջոց է։ Մի խոսքով ես ուզում եմ նաև կարդալ մեր սիրելի Բլբուլյանի մյուս բանաստեղծությունը, որը կարող է երկ դառնա նույնիսկ։ Ուր է լինի իր բաժակից, անբաժան է քյավառցին, կենաց խոսքի ու հանակի սիրահար է քյավառցին, առանց հյուրի տխրում է շատ, առանց գործի ձանձրանում, ինչ է լինի կերուխումի համար առիթ է գտնում։ Երրորդ տողը ինձ թվում է պետք է երգեմ արդեն, որտեղ չեմ կարող չերգել։ Դու նրա հետ ճամփա գնա, սեղան նստիր միշտացի, թե լենորվա, թե նեղորվա, լավ ընկեր է քյավառցին,
Թելնորվա, թելնեղ օրվա, լավ անկեր է քյավարացին, ծափարեն քյավարցիներին եւ մեր բլբուլան Լևոնին։ Սիրելի Լևոն, հարգելի եղբայր, քեզ ցանկանում եմ սիրով, երգով, հումորով լեցուն տարիներ եւ միշտ քո պոեզիայով, քո ստեղծագործական հզորությամբ մեր կողքից անպակաս լինես։ Եվ մի քանի մանրապատում ձեր թույլտվությամբ, սիրելի հանդիսատես, ուրեմն քյավառեցու տղան չի ամուսնանում, ոչ մեկի չի հավանում, շարունակ սրան համոզում են, քույրը բերում անկերուիներին, ասում է շատ լավ աղջիկ ա տես, ոչ մեկին չի հավանում, վերջը մի օր մեկին հավանում է, հայր ու տղա հակտվում են, փող կապ են կապում և գնում են աղջկա տես, այսինքն խոսք ուզելու։ Ժամերը անցնում է, չկան, չկան, մայրն ու քույրը նստած անհանգստանում են, թե ինչ եղան, լավ, հավանես, չհավանես, հավանես, չհավանես, եւ այլն, լուբիտնի լուբիտ որանում են, այդպես զորանք էլ չեն մեզում, մեկ էլ հանգարց գիշերվա երեքին, հերու տղա, հարված, գալիս են տուն, քույրը վազում է ընդառաջ, ինչ հավանեցիր, խո, ես իմ կյանքում ես տենց արախ խմուկ չէի։ Մի քյավառեցի դուրս է գալիս խանութից, հին տաբատը թևի տակ դրած, նոր տաբատը հագած, դուրս է գալիս հանդիպում է Լութոյին։ Բարև Լութո ջան, բարև Վալո ջան, ես թաժա շլվար ես ակեր, խո, ասում է խո, ոյ տա շատ չորախ է, չորախ, դա չորախ կելի թանք նշենք, կելի թանք թերչենք, գնում են մի ռեստորան, նստում են, դե գիտեք քյավառցիները հյուրասեր, պատվով, գալիս են ընկերներ, են հավաքվում, բան շատանում են, շատանում են, շատանում են, այս խեղճ Լութոն նայում է գրպանը, տեսնում է փողը չի երիքում, ասում է Վալոդ, մեր 10 րոպեից կգամ, գնում է, գալիս է հին տաբատով, այս Վալոդն ասում է, թազա շլվարդ ինչ օրիր, գյա, այ մարդ, կարևորը շլվարը չի, կարևորը թրջելը չի, կարևորը ես կամպանով, որ հավաքվեք քեֆ ենք անում, ու մուտ։ Եվ մի պատմություն էլ անեմ, հիշում եք Գարբաչովի տարիները, դժնդակ տարիները, երբ օղին արգել էր, եւ փնտրում էին գյուղերում, քաղաքներում, ով որ օղու սարք ուներ եւ օղի էր պատրաստում, նրանց ձերբակալում էին պարզապես, տուգանում էին եւ այլն, գալիս են քյավառսու տուն, ստուգում են, տեսնում են, արաղ է քաշում, ո, ասում են, դու խնդիր ունես արդեն, պետք է գնանք ոստիկանություն, ոյ մարդ, ինչի մար գնանք, ես քաշում եմ իմ խմելու խմար, ես չեմ ծախում, չէ, ասում է, կապ չունի, սարքը կա, թե վայր տենց անձի բռնաբարության խմար էլ տատեք, ասում են, ինչի մարդ ես բռնաբարը, չէ, կապ չունի, սարքը կա, շատ հաճելի էր ձեզ հետ հանդիպել, շատ շնորհակալ եմ, Լևոն ջան, սիրում, հարգում եմ քեզ, եղբայր, շնորհակալություն։ Աշոտ Եդիգարյան։